Eine կարևոր հարցից մեկը, որի պատասխանը պետք է ստանանք հետևյալն է։ Ասենք օրինակ 10 օր առաջ, 15 օր առաջ, երբ որ մենք ունենք դրական ախտորոշված ինչ-որ թիվ, մենք գիտեինք, որ իրականում վարակված վարակակիր քաղաքացիների իրական թիվը դրանից մի քանի անգամ առնվազն ավել է։ Տարբեր գնահատականներ էին հնչում 60,000-ից մինչև 100,000 եւ ավելի։ Հիմա թեման, որը այս առումով շատ կարևոր է հասկանալու համար, հետևյալն է։ Հիմա մենք այս նոր դեպքերը երբ որ ախտորոշում ենք, մենք այդ նախկին վերիմացած 60 կամ 100,000-ի, այսինքն սկզբունքորեն, եթե այդ վիճակագրությունը վերցնենք, սկզբունքորեն, տեսականորեն մենք կարող ենք մի օրում տեսականորեն 50,000 նոր դեպք ախտորոշել։ Զուտ տեսականորեն։ Հիմա հարցը հետևյալն է։ Մենք այս մեր ախտորոշումները ինչքանով են մեր իմացած թվի շրջանակներում եւ մյուս կողմից ինչքանով այդ թիվը մեծանում։ Այսպեսի վերլուծություն մենք ունենք թե չունենք, այսինքն վարակի տարածման առումով եւ վարակի, այսինքն վարակի տարածքի եւ ամբողջականության առումով ինչ գնահատական եւ պատկերացում ունենք։ Պարոն վարչապետ, իրականում ձեր նկարագրածը մի քիչ այդքան էլ այդպես չի, որտեղ մենք նույնիսկ եթե ու վերցնենք ու բոլորին հնարաֆիզիկապես հնարավոր լինի բոլորին նույն օրը հետազոտել, մենք միևնույնն է բոլորին չեն կարող հայտնաբերել, որտեղ վարակված բազմաթիվ քաղաքացիներ կան, որոնց վարակման դեպքը տեղի ունեցել է, ասենք, այսօր, բայց իրա մոտ վիրուսը հնարավոր է հայտնաբերվի 4-5 օրից։ Հետևաբար դա նույնիսկ տեսականորեն հնարավոր չի, ոչ տեսականորեն, ոչ էլ գործնականորեն բոլորին նույն օրը հայտնաբերել։ Իհարկե, տեստավորման ծավալների ավելացումը թույլ կտա, կբերի նաև նոր դրական դեպքերի, որոնց հնարավոր է մեծ մասը լինեն ասիմպտոմ և երբեք էլ չհաստատվեն։ Եվ շարունակելով պատասխանել, տեսեք, այդ գնահատական թվի մեջ քաղաքացիներ են, որոնք հիմնականում որևէ սիմպտոմ չունեն, եւ այդ թիվը դուրս է բերվում զուտ հաշվարկելով տարբեր երկրներում ստացված մահացության իրական ցուցանիշները, մահաբերության։ Երբ որ մենք օրինակ հիմա մեր հաստատված դեպքերի թվի 10% ենք անում, ստանում ենք, ասենք, 3-ադրության 1.7%, մենք սակայն գիտենք, որ ավելի ծանր տարած երկրներում հաշվարկել են հակամարմինների առկայությունը այդ շատ խոցված բնակավայրերում եւ ստացել են, որ իրականում մահաբերությունը մտատանվում է մոտարպես 0.3-0.4-ի սահմաններում եւ մենք բազմապատկում ենք մեր ունեցած մահերի թիվը այդ տոկոսին, այսինքն դուրս ենք բերում մեծ թիվը ու ստանում ենք այդ 60,000-ը կամ 100,000-ը, հիմա կարող ենք օրինակ այս պահի դրությամբ մեր մոտավորապես 400 կորոնավիրուսային հիվանդությունից մահերից դուրս բերել, դա եթե 0.4-ով հաշվենք, մոտավորապես ստացվելու է, այլ մոտ 100,000 է ստացվելու, եթե չեմ սխալվում, 400-ից, հիմա հաշվիս չունեմ, որ հաշվեմ, բայց մեծ թիվ է ստացվելու։ Սակայն այդ թիվը երբևէ եղած դեպքերն են, ոչ թե այս պահին, այսինքն դրանց մի մասը արդեն եղել են եւ լավացել են, դրանց մի մասը այս պահին ունեն, բայց չգիտեն դրա մասին, դրանց մի մասը գիտեն դրա մասին, ասեն, դա ընդհանուր թիվն է եւ դժվար է ասել, որ մենք հենց այս պահին ունենք 100,000 վարակակիր, մենք ունենք ավելի քիչ, որտեղ դրանց մի մասը արդեն եղել եւ բուժվել են, մենք գիտենք դրանց մասին, այսինքն հաստատված եւ բուժված դեպքեր, դրանց մի մասը էլի վարակվել եւ բուժվել են, բայց մենք չգիտենք դրանց մասին, այսինքն նրանք նաեւ ինքնուրույն լավացել են, եւ ակտիվ վարակակիրների թիվը մի քիչ ավելի դժվար է հաշվել։ Սա խոսքը գնում է ընդհանրապես եղած դեպքերի մասին մարտի 1-ից հաշված։ Բայց էլի շարունակելով տարածվածության հարցին, անդրադառնալով, մենք որոշ վերլուծություններ ունենք սկսած տարիքախմբային տարածվածությունից։ Օրինակ ունենք ակնհայտ տենդենս, որ երիտասարդների մոտ հայտնաբերված դեպքերի շրջանում տարածվածության տեմպը չի աճում։ Ինչքան տարիքը իջնում է, այնքան ընկնում է տարածվածության այդ տեմպի աճը։ Բայց հակառակը ունենք տարեցների մոտ, ինչքան տարիքը բարձրանում է, այնքան տեմպը աճում է։ Ունենք նաև աշխարհագրական վերլուծություններ, օրինակ ես մի անգամ պարետատան նիստին ասել, օրինակ Վանաձոր քաղաքում տեմպը աճել էր վերջի 2 շաբաթվա ընթացքում, Երևանում տարբեր վարչական շրջաններում տարբեր տեմպեր էր, բայց գնում էր կայունացում, կարծես թե Երևանը դառնում է
մի մեծ օջախ, որտեղ առաջ մենք ունեինք օրինակ Շենգավիթ եւ Մալացա Սեբաստիա հիմնականում ակտիվ օջախներ, հիմա այդպիսի տարանջատում պրակտիկորեն չկա։ Եվ այդպես նույնը կարելի ասել տարբեր ինդուստրիաների մասին, ոլորտների։ Մենք գիտենք, որ մեր հիմնական պրոբլեմները եղել են մեծ բռնկումները։ Վերջի շրջանում կարծես թե նման մեծացավալ բռնկումներ չկան, ամեն դեպքում, ասենք 500 կամ 1000 մարդու վարակ որևէ հաստատությունում։ Եվ այս առումով կարելի ասել, որ վարակը ամենուր է, եւ մենք ամենուր մեր կանոնները պահելով պետք է պաշտպանվենք դրանից՝ դիմակով, սոցիալական հեռավորությամբ եւ ձեռքերի ախտահանումով։ Երեկ մենք հանդիպեցինք նաեւ առողջապահական համաշխարհային կազմակերպության ներկայացուցիչների հետ եւ ըստ էության արձանագրեցինք, որ այսօր մեր կողմից առաջարկող 3 կանոնները կամ կանոնների 3 գագաթնակետերը հենց այն է, ինչ աշխարհում ցույց է տվել իր արդյունավետությունը, եւ խնդիրը այստեղ կարգապահության մեջ է, խոսքը դիմակ կրելու, սոցիալական հեռավարություն պահպանելու եւ ձեռքերը ախտանելու կանոնների մեջ է։ Իհարկե մեր խնդիրները կարգապահության կանոնները պահելու մեջ են, եւ այս առումով մենք ինչպես հաղորդակցությունը, այնպես էլ վարչական լծակները պիտի գործադրենք,